Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է։ Այսօր մենք խոսելու ենք Հայաստանի համար մի շատ կարևոր թեմայի մասին, խոսքը արդյունաբերության մասին է, իսկ ավելի կոնկրետ մեքենաշինության մասին։ Եվ այսօրվա մեր հաղորդումը դա ուղիղ եթեր է հեռուստակամուրջի միջոցով, և մենք Los Angeles-ի տաղավարում Connect to Communication ընկերության ստուդիայում է մեր գործընկեր, ձեր սկաց ճանոթ գործարար և բարերար Վահե Կարապետյանը։ Ողջունում եմ ձեզ, պարոն Կարապետյան, մեր տաղավարում, և նախքան մեր զրույցը սկսել է, ես ուզում եմ մեր հեռուստադիտողներին ներկայացնել մի փոքր իրավիճակը, հետո մենք կդիտենք մի փոքր տեսանյութ, որից հետո կսկսենք մեր զրույցը։ Խոսքը վերաբերում է նմանապես ողջունում եմ, շարունակիր։ Մենք խոսքը հետևյալի մասին է, որ պարոն Կարապետյանը, ինչպես դուք գիտեք, մենք մեր եթերից մի քանի անգամ խոսել ենք այդ մասին, և նաև հեռուստատեսությամբ Հայաստանում հայտնի է, որ դեռ 17 թվականից պարոն Կարապետյանը հիմնել է Երևանում մեքենաշինական գործարան, այսինքն գործարան, որտեղ հավաքվում են ավտոմեքենաներ, իսկ ավելի շուտ ավտոբուսներ։ Եվ ցավոք սրտի այդ մեքենաները, որոնք այդ գործարանը, որը տեղադրված է ազատ տնտեսական գոտում, տարբեր այսպես խոչընդոտների պատճառով ավտո չի կարողանում զարգանալ։ Ինչքան էլ ես ձեզ պատմեմ, դա մի քիչ տարօրինակ կլինի և գուցե անսպասելի, ես ձեզ առաջարկում եմ դիտել մի տեսանյութ, որտեղ դուք և կտեսնեք գործարանը, և կլսեք գործարանի տնորեն, գործադիր տնորեն Արմեն Գագիկյանի նամակը պարոն Փաշինյանին։ Այդ նամակը ավելի պերճախոս է բացատրում երևի իրավիճակը, որից հետո մենք կփորձենք որոշ դետալներ պարզաբանել պարոն Կարապետյանի հետ։ Խնդրեմ, համեցեք տեսանյութը։ Մեծարգո պարոն Փաշինյան, մեր ընկերության ԱԱԹՐԱԿ ՍՊ-ի հիմնական նպատակն է Հայաստանում հիմնել ծանր արդյունաբերություն, որը հեռանկարային ծրագիր է և կուղեկցվի Հայաստանում հարատևող բարձր վճարվող աշխատատեղերի ստեղծմամբ։ Մեր ընկերությունը հիմնադրվել է 2017 թվականին ամերիկահայ բարերար գործարար Վահե Կարապետյանի կողմից, 1970 թվականին Վահե Կարապետյանի կողմից Ամերիկայի Միացյալ Նահանգներում ստեղծված և առ այսօր ղեկավարվող Վահե Enterprises Inc. ընկերության արտադրած հատուկ նշանակության բազմաֆունկցիոնալ ավտոմեքենաները լայն ճանաչում և բարի համբավ ունեն Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ավելին, անգամ ամերիկյան այլ ավտոմոբիլաշինական ընկերություններ հաճախ ընդօրինակում են պարոն Կարապետյանի ստեղծած նորարարությունները։ Հաշվի չառնելով այլ երկրների գրավիչ առաջարկները, Վահե Կարապետյանը հատուկ նշանակության բազմաֆունկցիոնալ ավտոմեքենաների երկրորդ գործարանը որոշեց հիմնել Հայաստանում, այն տեսլականով, որ այս գործարանը կարող է սկիզբ դնել Հայաստանի մեքենաշինության վերածննդին և դառնալ նրա տնտեսության հենասյուներից մեկը։ Արդեն երրորդ տարին է, ինչ մեր ընկերությունը իր գործունեությունը կազմակերպում է Ալյանս Ազատ Տնտեսական Գոտում, այս փուլում ավտոմեքենաների արտադրությունը կազմակերպում է ներկրված պահեստամասերի հավաքման և վերամշակման միջոցով, ինչն ուղեկցվում է գործարանի աշխատողների մասնագիտական ուսուցմամբ։ Հաջորդ փուլում ավտոմեքենաներն արդեն կսկսեն արտադրվել հոսքագծային եղանակով։ Մեծարգո պարոն վարչապետ, մեր գործնեայության ընթացքում մենք երբեմն հանդիպում ենք մեզ համար անհաղթահարելի խոչընդոտների կապված ավտոմեքենաշինության բնագավառում, օրենսդրության անկատարության, նորմատիվների ու կարգավորումների թերի լինելու, ինչպես նաև անկախ Հայաստանում ավտոմեքենաշինության նախադեպի բացակայության հետ։ Մասնավորապես մեր դիմելուց հետո շուրջ 1 տարի տևեց, մինչև Հայաստանում ստանդարտների ազգային ինստիտուտը կարողացավ ստանալ տրանսպորտային միջոց արտադրողի միջազգային նույնականացման կոդի սերտիֆիկատ տալու իրավունք, քանի որ այդ գործընթացը կապված էր նաև ԱՄՆ և Ռուսաստանի գերատեսչություններից ընթացակարգը ժամանակատար էր, և դա հասկանալի է։ Այժմ վերջապես մենք պաշտոնապես կարող ենք արտադրված ավտոմեքենաների վրա փակցնել նույնականացման համար վին կոդ։ Սակայն արդեն 5-րդ ամիսն է ավարտվում, ինչ մենք չենք կարողանում մեր արտադրած ավտոմեքենաներից գոնե մեկը ժամանակավորապես դուրս հանել Ալյանս Ազատ Տնտեսական Գոտու տարածքից հայաստանյան մեկ այլ ընկերության գործարանային տարածք վերասարքավորման և ցուցադրության համար։
Մենք նպատակ ունենք մեր մեքենաները սարքավորել նաև որպես շարժական ակնաբուժարաններ, ատամնաբուժարաններ, մամոգրաֆներ եւ այլ շարժական հիվանդանոցային մոդուլներ բազմատեսակ այլ նպատակների համար։ Նոր շուկաներ ստեղծելու նպատակով մենք ցանկություն ունենք հնարավորություն ունենալ ավտոմեքենաները ցուցադրել այնպիսի վայրերում, որտեղ այցելում են բազմաթիվ բժիշկներ եւ առողջապահության ոլորտի պատասխանատուներ։ Դատարկ ավտոմեքենաները բժշկական ծառայություններ մատուցող կենտրոնների վերածման հնարավորությունը ակնառուցադրելու եւ բացատրելու համար։ Մեծ հաշվով, ինչպես Հայաստանում, այնպես էլ մնացած շատ այլ երկրներում դեռ այս մշակույթը չկա եւ տարբեր երկրների համապատասխան հարթակներում ավտոմեքենաների ցուցադրումը կարող է առողջապահության ոլորտում նման մասնագիտացված մեքենաների շոշափելի պահանջարկ ձևավորել։ Մենք արդեն պայմանավորվելով հայկական մեկ այլ ընկերության հետ համատեղ ուժերով եւ նրանց ուսուցանելով մեկ ավտոմեքենա կահավորում ենք ատամնաբուժական սարքավորումներով, դրանով իսկ ապագայի համար նոր աշխատանքներ ու նոր աշխատատեղեր ստեղծելով հայկական կազմակերպությունների համար։ Սակայն այս 5 ամսվա մեջ այդպես էլ չկարողացանք թույլտվություն ստանալ վերասարքավորման նպատակով ավտոմեքենան ժամանակավորապես տեղափոխել այդ ընկերության գործարանային տարածք, ինչը անհամեմատ կմեծացներ այդ աշխատանքների արդյունավետությունը եւ կկրճատեր ավելորդ չարչարանքն ու ծախսվող ժամանակը։ Թույլտվություն չստանալու պատճառը համապատասխան ձևակերպումների հետ կապված բարդություններն են նորմատիվ ակտերի ու մեծ հաշվով Հայաստանում ավտոմեքենա արտադրելու նախադեպի բացակայությունը։ Ընդհանուր առմամբ այս ժամանակահատվածում վերոգրյալ խոչընդոտների պատճառով մենք չենք կարողանում Vivas LMTS-ին տրամադրել իր գնաց մեքենան, որը կահավորված պիտի լինի որպես Հայաստանի մարզերի համար շրջիկ ցուցադրության եւ վաճարքի կետ։ Չինաստանի դեսպանատան օգնությամբ եւ մեր մասնակի նվիրատվությամբ արդեն իսկ պատրաստված եւ կահավորված շրջիկ գրադարանը ձևակերպել Շիրակի մարզային գրադարանի անվամբ։ Մեր արտադրած ավտոմեքենաները դուրս հանել ազատ տնտեսական գոտու տարածքից Հայաստանում, եվրոպական երկրներում, արաբական երկրներում, հայկական արտադրության մեքենաների պոտենցիալ գնորդների համար հպարտությամբ ցուցադրություն կազմակերպելու եւ ցուցահանդեսների մասնակցելու համար։ Նշեմ նաեւ, որ մեր ընկերության հիմնադիր Վահե Կարապետյանը բազմից է այցելել Ռուսաստանի Կամազ ավտոմեքենաների գործարան, ներկայացրել է իր գծագրերը, օգնել այնտեղ ինժեներներին շտկել ընթացիկ սխալները, որպեսզի Կամազ գործարանում մեր պատվերով մեր ավտոմեքենաների համար նոր շարժիչների օրինակներ պատրաստեն ԱՄՆ-ում Թումբա ստանդարտներով եւ մաչելի գներով։ Մենք այսօր մեր կողմից արտադրվող ավտոմեքենաներում օգտագործում ենք Կամազ գործարանում արտադրված եւ Հայաստան բերված շուրջ 40 ավտոմեքենաների ամրաշրջանակներ։ Ավտոմեքենաների գնման պահանջարկի մեծացմանը զուգընթաց, դրանք եւս կարտադրվեն Հայաստանում, ինչին կնպաստի պարոն Կարապետյանի շուրջ 50 տարիների ինժեների եւ գործարարի փորձառությունը։ Վահե Կարապետյանի ամերիկյան գործարանում պատրաստված ավտոմեքենաները Ամերիկայի Միացյալ Նահանգներում շատ տարածված են, Ամերիկայի Միացյալ Նահանգներից իսկ այժմ նաև Հայաստանից բացի աշխարհի ոչ մի երկիր առայժմ չունի նման արտադրանք։ Ուրախ կլինենք, եթե ժամանակ գտնեք եւ այցելեք մեր գործարան հայկական ավտոմեքենաների արտադրությունը սեփական աշկերով տեսնելու համար։ Մեծարգով պարոն Փաշինյան, մենք կարիք ունենք ձեր օգնության նաև մեր արտադրված ավտոմեքենաները ազատ տնտեսական գոտու տարածքի ժամանակավոր տեղափոխման թույլտվության համար մասնավոր լուծում գտնելու առումով մինչև Հայաստանում արտադրվող ավտոմեքենաների համար նորմատիվ ակտերի եւ այլ անհրաժեշտ կարգավորումների ստեղծումը, ինչը անշուշտ եւս ժամանակատար կարող է լինել։ Եվ այսպես պարոն Կարապետյան եւ մեր սիրելի հեռուստադիտողները դիտեցին տեսանյութ, որը հիմնված էր Հայաստանում գործարանի գործադիր տնօրեն Արմեն Գագիկյանի նամակի հիման վրա։ Պարոն Կարապետյան, ինչով կարող եք դուք բացատրել նման անտարբերությունը գործարանի եւ ընդհանրապես մեքենարարցունաբերության վերաբերյալ, որովհետեւ ես ավելի քան համոզված եմ, որ մեր հայրենակիցները թե Սփյուռքում, թե Հայաստանում դիտելով այս տեսանյութը, դիտելով այս նամակը իր բովանդակությամբ, առնվազն պիտի զարմանան, թե ինչպես կարելի է հեղափոխությունից հետո, երբ կարծես թե բոլոր պատնեշները փլված են Հայաստանը զարգացնելու համար, նման իրավիճակ ստեղծվի։ Հարցումի պատասխան տամ։ Այո, իհարկե։ Նախ ուզեի սիրելի հայրենակիցներ ձեզ նկարագրել հատկապես Սփյուռքում, Կալիֆոռնիայի շրջաններում, որ ես այնտեղ չեմ գնացել, ինչպես այստեղը կոչվում lunch truck ուտելիքի խոհանոցային մեքենաներ պատրաստելու։ Ես գնացել եմ այնտեղ պատրաստել միայն արտաքին մասը, van-ը, որը ամեն մարդ կարող է վերցնել եւ
որևէ նպատակի համար օգտակար պատրաստել, ինչպես շեշտվեց, բազմաֆունկցիոնալ։ Այդ է նպատակը եղած Հայաստանում, որովհետև խոհանոց կարող է պատրաստել որևէ մեկը այնտեղ, խոհանոցի արտադրող, կամ ինչպես գրադարան պատրաստվեց արդեն Գյումրիի համար, դա արտաքին ընկերություն է, որը կարգադրեց, ատամնաբուժական, որը արդեն աշխատանք տարվում է, բայց պետք է կա ընկերություն, որ կարող է օգտակար լինել, որ ատամնաբուժական սարքավորումներով վերջացնել, կամ մեմոգրամային կանանց ստուգման եւ այլ եւ այլն։ Ուրեմն այս բոլորի համար է, որ գնացել եմ Հայաստան, ոչ թե Հայաստանի համար, դա էլ ավելացնեմ ձեզ, այլ ամբողջ ռուսական, ասիական կամ որևէ այդ շրջանի, որևէ տարածքների համար։ Ուրեմն այդքան մանրամասնությամբ պատասխանեմ ձեզ, որ այդ է եղած նպատակը գնալու եւ հայրենիքին տամ այն, ինչ որ ես փորձառություն ունեմ Միացյալ Նահանգներում 50 տարիների։ Ես 50 տարիների փորձառությունս կարող եմ բարձր գնահատել, որ Միացյալ Նահանգներում չկա նույնիսկ որևէ մեկը կարող է ինձ հետ մրցակցել իմ փորձառության այս բնագավառում։ Բայց դա ուզեցի ես ժառանգություն թողնել իմ ազգին, իմ հայրենիքին, իմ ժողովրդին, հատկապես Հայաստանը, որ չունի արդյունաբերություն, եւ միշտ տնտեսության մասին, որ խոսում ենք, մենք խոսում ենք միշտ գյուղատնտեսության կամ այլ հարցերի շուրջ, այլ բարձր տեխնոլոգիաներ, որ արտասահմանից սպասվում է ներդրում եւ այլն։ Ես Հայաստան այդ նպատակով է գնացի եւ ոչ թե դրամ շահելու, փառք Աստծո, այս տարիքի մարդ այդքան տարածություն տարին 4 անգամ գնալ գալ այդքան հեշտ բան չէ եւ նպատակ չունի, եւ որևէ գեղեցիկ նպատակների համար չէ, նպատակը միայն եւ միայն հայրենիքի ժառանգություն թողնելն է։ Իսկ ժառանգությունը դա շարունակական է, ես բոլոր ծախսերը իմ վրա վերցնում եմ։ Ինձ համար շատ դժվար է պատկերացնել հարցումիդ համար, Տիգրան, որ ինչպես պատճառը ինչ է, ինձ համար դժվար է պատկերացնել, որ ինչու համար հայրենիքում այդ զգացմունքը, այդ արտահայտությունը չկա դեպի ազգային գիտակցության զարգացումով նվիրվածություն, որ իրենք ներդնեն իրենց, ներդրում կատարեն իրենց ժամանակը, ոչ թե նյութականը, այլ ղեկավարների համար է խոսքս, ղեկավարների համար։ Խոսքս պարոն Փաշինյանին չէ, ես այս եկեք քաղաքականության կողմ չգնանք, ուրեմն խոսքս պարոն Փաշինյանին չէ, եւ մեծերն ասում են՝ մեկ ծաղկով գարուն չի գա։ Խոսքս երիտասարդների մասին է, որ այդ երիտասարդները պետք է ղեկավարներ են, բոլորն էլ, գրեթե բոլորն էլ երիտասարդներ են, բոլորն էլ, եւ պետք է տան իրենց ազգային գիտակցության նվիրվածությունը։ Ես այդպես էլ գրել եմ իմ նամակի հետ գրության մեջ, երկրորդ նամակս, որը ձեր չի կարտացվում, բայց դուք կարող եք Facebook-ում, վստահ եմ, որ Նոյան Տապանը գտնի Facebook-ում, եւ կարող եք կարդալ նամակները։ Ուրեմն առաջին նամակից պատասխան չստացվեց, երկրորդ, որը հետ գրության մեջ ես պարզ շեշտել եմ, որ գնահատելի է, որ այդ ղեկավար մարմնի անձեկ կարողանան ունենալ ազգային գիտակցության նվիրվածություն իր հայրենիքի առաջնդիմության համար, ոչ նյութական, այն ժամանակ, եւ այդ ժամանակն էլ կառավարությունը վճարում է արդեն նրանց աշխատավարձ։ Այո, կամ ոչ, սիրելի հայրենակից, եկեք ծուրը նստենք, ճիշտը խոսենք։ Կառավարությունը վճարում է աշխատավարձ, ուրեմն նրանց ներդրումը ձրիապար պետք է դնեն հայրենիքի առաջնդիմության համար։ Եթե չեն դնում, ուրեմն ի՞նչն է պատճառը, հարցումը դա է։ Պատճառը երիտասարդությունն է, պատճառը վերացավ անցյալի դժվարությունները, բայց եկեք ծուրը նստենք, ճիշտը խոսենք, ներկայում էլ բյուրոկրատությունը գլուխ առել գնացել է։ Բյուրոկրատությունը պետք է վերանա եւ նվիրվածություն պետք է մտնի հայրենիքից ներս այդ ղեկավար մարմինների համար, ոչ թե ժամանակը վերջացա, փախնեն գնան տուն եւ գնան իրենց քմահաճուկին կամ եւ այլն։ Հայրենիքը չունի ժամանակ, ահա վարչապետը կամ կարող է շատ նախարարներ, շատեր մնում են մինչև ուշ գիշերներ եւ այլն, բայց միշտ մենք խոսում ենք քաղաքականության մասին։ Եթե այսօր ձեր հաղորդումը նույնիսկ անթադ բացենք, անթադ քաղաքականություն է, անթադ քաղաքականություն է, անթադ այս, անթադ այդ, բայց երբ ենք խոսելու տնտեսության մասին, ահա փաստը, Տիգրան, ես տամ սեղանի վրա, ես փաստ ունեմ, որ իմ ծախսերով հիմնվի այդ գործարանը։ Ես շեշտել եմ երկրորդ նամակիս մեջ, որ ամեն ձևով պատրաստ եմ զոհաբերել այդ եկած եկամուտը ի նպաստ հայրենիքին։ Եվ բայց այսօր որևէ արձագանք, որևէ պատասխան նամակից չեմ ստացել, որս ասեին, որ առաջին նամակինը չստացա արդեն, պատասխան, որը կարդացվեց ձեզ, եւ ես ունեի հետ գրություն, որը չկարդացվեց, որը արդեն ասում եմ ձեզ, եւ երկրորդ նամակը շեշտեցի, ասի, պարոն վարչապետ,
Կարծես առաջին նամակը ձեր ուշադրության չէ դարձել, անդրադարձել, երկրորդ նամակ, եւ ես որևէ պատասխան չստացա, ահա գրում եմ ես ձեզ երկրորդ նամակ, որը շատ կարճ եմ գրել սիրելի հայրենագից, եւ երկրորդ նամակն եմ գրում ձեզ, այո, գիտեմ, որ ձեզանից ավելի մտահոգվող եւ անհանգստացող չկա հայրենիքից ներս, բայց ես ահա ձեր առջև եմ դնում այս խնդիրը, ես ունեմ հնարավորություն, Տիգրան, նկարագրեմ նաև, որ կորեական այդ մեծ ընկերությունը, որը հայնդաուի է եւ այլն, այն որ դուք շատ famous ընկերություն է, որը ավտոբուսների արտադրություն է անում Վիետնամում եւ մեխանիկական շարժիչները, Ռաման եւ այլն, ամենից արտադրում է Կորեայում եւ ինձ առաջարկել են, ինձ տվել են ամբողջ այդ առաջարկությունը, որ ես կարողանամ արտադրել, եկան գործարան, տեսան, հավանեցին, ասեցին ավելի լավ է, քան Ռուսաստանում ինչ-որ մի տեղ նայում են, որ այնտեղ արտադրվի, Հայաստանում ավելի նպատակահարմար է եւ ավելի լավ է լրիվ ավտոբուսներ արտադրելու համար։ Ես հետս բերել էի նկարներ, բայց չգիտեմ, եթե Տիգրան ունի այդ նկարները, որ ցույց տա, բայց ձեր իմացած ժամանակակից մոդեռն մեծ ապակիներով ավտոբուսներ են, քաղաք Երևանը շատ կարիք ունի եւ իրեն քարտեզել են դրել այնտեղ կորեացիները, որ Հայաստանից որտեղ քանի հատ ավտոբուսների տարածք կտեղափոխվի եւ այլ եւ այլ եւ այլն։ Ինչ եմ ուզում ասել, ուրեմն Հայաստանում ավտոբուսներ արտադրելու հնարավորությունը կա, ես կարող եմ անել այդ ամեն ինչ։ Իրենք եկան տեսան, երբ որ տեսան մեր արտադրությունը եւ տեսան ստեղծվում է դա այս ձևով եւ հիացան եւ զարմացան, իհարկե Ռուսաստանը նույնպես զարմացած էր այս հարցի շուրջ, այս մեր արտադրության շուրջ, եկան տեսան, նույնիսկ Կամազից եկան տեսան, բայց դժվար է հաղթահարել Հայաստանում մանավանդ պատճառը բյուրոկրատությունն է, Տիգրան, պատճառը անտարբերությունն է ապագայի նկատմամբ, երբ որ նվիրատություն ես անում, ես շատ եմ նվիրել եւ գիտես, որ նվիրատություն, բայց դրանք կարող են մաշվել 1 տարի, 5 տարի, 10 տարի, թող լինի 50 տարի, ոչնչանան այդ ձեր տված նվիրատությունը, իմ տված, բայց պետք է դա, պետք է ամիջական ժողովրդին օգտակար լինելու, բայց այսպիսի գործ հիմնադրելը շարունակական է, մենք չենք արտադրում նյութական հարցերով, տնտեսական, կոնսերվաներ, շիշեր, եւ այդ արտադրություններն են շարունակական, բայց եւ այնպես այս ծանր արդյունաբերությունը, որը հիմք դրվի Հայաստանում, ձեզ նկարագրում եմ հեռատեսությունը, ավտոբուսների արտադրությունը, Հայաստանի Երևան քաղաքի, լսած եք երևի լուրերում շատ, 100 ավտոբուսներ են ուզում գնել այս տարի, որը շատ լավ նպատակ է, եւ վստահ լինեմ, որ 100-ը չպետք է իրենց դիլիվրի լինի օտար արտադրողներից մեկ անգամից, որովհետև 100-ը բերեն, ինչպես պետք է ճանապարհ հանես բոլորին, այլ գոնե ստանան 10-10 ամիսը, 10-15 հատ, որ կարողանան աշխատացնել եւ ճանապարհ դնել։ Մենք կարող ենք արտադրել, ես չեմ ասում այդ գործը մեզ տվեք, թող դա կարևոր չէ, ես ապագայի համար եմ խոսում, իմ այս հիմնադրած գործը, ամեն ինչ կարող ենք, նույնիսկ ռամաները, որ գալիս են Կորեայից, վաղը Հայաստանն էլ կարող ենք արտադրել, այդ ռամաները լրիվ, կարծում եք ինքը նստում է կորեական այդ ընկերությունը, կամ նույնիսկ Կամազի գործարանը, կամ Ford-ը, կամ General Motors-ը, կարծում եք իրենք իրենց մոտորներն են արտադրում, կարծում եք իրենք իրենց transmission, այսինքն կարոպկաներ, այսպես ասած, իրենք են, ոչ, արտադրել են տալիս, իրենց համար բերում, հավաքում են եւ իրենց անունը դնում են վրա։ Հայաստանը կարող է անել այս բոլորը, նույնիսկ ձեր ուշադրության դարձնեմ, գալիք 20 տարիներ, 25 տարիներում օթանավ կարտադրվի նույնիսկ, ծանր արդյունաբերություն է, ամեն ինչ հնարավոր է, ես ուզեցի, որ ժառանգություն թողնեմ, բայց այնպիսի դժվարություններ է գալիս, նույնիսկ մեկը դուրս չի ծեցում, եղբայր, երկրորդ նամակը ուղարկեցի, ասեցի, որ այսպես ավտոբուսի արտադրություն են առաջարկում, ինձ ուղարկել են համաձայնություն կնքելու, ես վախենում եմ իրենց հետ որևէ համաձայնություն ստորագրել, ինչու, քանի որ վստահ չեմ դեր իմ ամիջական արտադրածը չեմ կարողանում փողոցանել կամ եւ այլն։ Գնացել ենք այնտեղ, հանդիպել ենք ոստիկանա ճանապարհային ոստիկանությունն, Highway Patrol, ինչպես այստեղ կասվի, եւ մեր տնօրեն է եւ բացատրել են, ուղարկել եմ այստեղից ամերիկյան մեթոդ, ինչպես կարելի է այդ արտադրված մեքենան դեպի փողոց ճանապարհ դուրս գա առանց ռեգիստրացիա լինելու, դա կոչվում է manufactured license plate, այստեղ dealer plate-ները կան, այնտեղ եղել կա dealer plate-ները, բայց դա ավելի ճուղավոր է,
manufacture plate, որը նահանգը տրամադրում է, վճարում ես 1 տարի, 2 տարի, 3 տարիով, նորոգում ես անընդհատ, եւ այդ manufacture plate կարող ես դնել վրան եւ տանել New York կամ որևէ տեղ Ամերիկայում, բացատրեցինք, եւ որը մեկը չի կարող խառնվել եւ քեզանից որևէ փաստաթուղ, ասես simplified է եղած, բարձեցված է Միացյալ Նահանգներում, եթե մենք ամեն ինչ որտեգրում ենք Միացյալ Նահանգներից, եղբայր, այս կարևոր կետերը ինչ չենք ուզում որտեգրել, որ տնտեսություն առաջ տանել, տնտեսության զարգացման գաղտնիքը նվիրվածությունն է, պետք է նվիրված լինենք, որ օգտակար լինենք դրսից ներդրողներին, եթե ներդրողները, ես ահա փաստ եմ ձեզ սեղանի վրա եմ դնում, այնտեղ նկարներ կան, եթե հունվար 13-ին էր կարծեմ, ցուցադրվեց Ռուսաստանի ամենամեծ կայաններից մեկը, կարծեմ Միր կայան է, ինչ է, ես էլ վստահ չեմ հիշում այդքան, եւ այնտեղ 10 րոպեից ավել նկարագրում է, ցույց է տալիս, որ այս եվրոասիական այս կազմում չկա այսպիսի արտադրություն, եւ ահա առաջինն է Երևան քաղաքում արտադրվում է, եւ սա հպարտանալու տեղ է, եւ գովում է անդադ այդ նյութի մասին, ռուսերեն հաղորդումը Ռուսաստանի համար, իհարկե բոլոր Ռուսաստանի կողմերը, ինչ եմ ուզում ասել, սա opportunity, առիթ է, հնարավորություն է, իմ տարիքս արդեն բավական բարձր է, ես եթե գաղտնիք չէլ կարող եմ ասել, 79 տարեկան եմ արդեն, եւ ես շահելու ապրուստս եւ մի քանի դոլար ավել շահեմ, որ Ամերիկայի կառավարությունը տուրք վճարեմ, ես հետաքրված եմ դրանով, բացատրա փարքացո բավական վճարվում է տուրքեր Ամերիկայում, եւ ես ունեմ այդ բոլոր ապահովությունները, ինձ համար կարեւոր է հայրենիքս ունենա այս ժառանգությունը, որովհետեւ ասեմ ձեզ, ես խոհանոցային արտադրության համար չեմ, ես կվարժեցնեմ արտաքին խոհանոց արտադրողի, որ ինքը խոհանոցն է, եթե մեկ ուզի խոհանոց, մյուսը գրադարան, մյուսը ատամնաբուժական, մյուսը բժշկական այս սարքավորումներում, եւ մյուսը կարող է delivery համար լինի, ապրանքափոխանակման, ապրանքատեղափոխման, ինչ որ է, Տիգրան ջան, դժվարությունը օրենքներ չկան, օրինակ ինչն է օրենքը, օրինակ նամակի մեջ գրված է, բայց պարզ լինելու համար այդ մեքենաները իրենց crash test ունեն, մենք ունենք Միացյալ Նահանգներում, այսինքն crash test, տալիս են իրենց դա, եւ իրենց նկարագրում ենք, նաեւ ունենք փաստեր insurance company-ներին, որ ինչ ձևի մեքենաներ են ամուր, որ սրանք նույնիսկ մեքենան շուռ է գալիս եւ կարող են ուղղել եւ նորից ճանապարհ է գնում առանց դեֆորմացիա լինելու մարմինը, body. Ուրեմն այս էլ ունենք, տալիս ենք, ցույց ենք տալի, Ռուսաստանում փորձարկվել է մեր մեքենան, որ անգամ տակ են դնում եւ այլն, եւ այդ տեղեկությունն ենք տալիս, դե մենք լաբորատորիա չունենք այստեղ, որ փորձենք, եղբայր, եղածները օգտագործեք, իրավունք տվեք, այնպես պրոֆեսոր են դառնում Հայաստանում, հանգած քեզանից առաջ են ընկնում, պրոֆեսիա են ցույց տալիս, իրենց գիտական մտածող, դա չի օգնի որևէ մեկին, Միացյալ Նահանգներ այսօր ինձ տվել են այն հնարավորությունը, որպես գործարան ամեն ինչի պատասխանատուն ես եմ, որևէ սխալ մի բան եղավ, կկախեն ոտքերիցը վերև Միացյալնա, Հայաստանը նույնը պետք է անի, արտադրում եմ ես, այդ պատասխանատությունը մնում է գործարանի վրա, եւ այդ եղած տվյալները պետք է օգտագործեն իրավունքը, չկա այդ բաները, չեն անում եւ գործ առաջ չի գնում, այս դա է ուզում, մյուսը նա է ուզում, մյուսը նա, ինչպես ժամանակի ռուսական անեկդոտ կա, սպրավկա սպրավկայի համար, սպրավկա սպրավկայի համար, նույնը եղած է այս օրվա բյուրոկրատություն, Տիգրան ջան, բարիս բունի մաստով բյուրոկրատություն, հասնել թե ինչ է պատճառը, պատճառը օրենքները, դա մեկ օրենք է, երկրորդ լաբորատորին պետք է իրականացնեն, որ Ռուսաստանի ֆեդերացիան պահանջում է մեքենան, որ արտադրվի, վրան սենսոր լինի, որ ոստիկանությունը եւ այլն կարողանա այդ անմիջապես identify անի, թե որտեղ այդ մեքենան, հայտնի լինի իրս, թե ուր է մեքենան, դա մի բան անունը մի տեսակ գոչում, չեմ մանում ինչ է, բայց այդ կարող ենք դնել, կարող ենք անել, բայց Հայաստանում հաստատող լաբորատորիա չկա եղել եւ այլն, եղբայր, ստեղծեք, ուրեմն նստեք, հավաքվեք, գլուխ կլխի տվեք, ձեզ համար եմ անում ես, ձեր թորների համար, ձեր հարևանների համար, սա մտեք, այդ է իմ ասածս ներդրում, Տիգրան ջան, ներդնել իրենց ազգային գիտակցության նվիրվածություն, եթե դա գոյություն չունենա Հայաստանում, որևէ ձևով ներդրում չի լինի Հայաստան ազգային գիտակցության, չուրախանանք, որ 30 միլիոն բերեցին, մի բան շինեցին, հյուրանոց շինեցին, հիվանդանոց եւ այլն մի բան, կամ շինեցին ինչ-որ արտադ կառուցեցին ինչ-որ բան,
10 միլիոն բիթ բերենա, դրանք օգուտ չեն շոշափվելիք, նյութեր են առաջում շնչելու համար, ինչպես մարդ օդ պետք ունի շնչելու, բայց առողջություն չէ հայրենիքի համար, հայրենիքի առողջությունը տնտեսության արմատական խոր արմատներ դնելն է։ Եվ ես ձեզ ասում եմ, ես այս մեքենաշինությունը տեսնում եմ մեծ հեռանկար։ Միացյալ Նահանգներում այդ զինվորական ամբողջ օթանավերը, որ արտադրում են, զինվորական Գրոմեն Օլսոնն է, որը ինպես մեքենաներ էր արտադրում, այս նույն դիլիվրի մեքենա և արտաքին մարմինը, իհարկե նաև, չեսիները առնում էր General Motors-ի ժամանակ, որը հիմա Ford-ն է արտադրում Ամերիկայի համար, միայն այդ մեր ռամաներ են կոչվում, Steve Chassis. Ուրեմն դա առնում էր և անում էր, այսօր այդ ամբողջ Միացյալ Նահանգների ամենի բարձր օթանավերը, հնարավորությունը մեծ է, կամք է պետք, ինչպես զորավար Անդրանիկն է ասել, զորավար Անդրանիկը, եթե նայեք իր ընդգրությունների մեջ, շատ պարզ ասել է, մեր ազգին պետք է կամք, կամք և կամք, դա իմ խոսքերը չեն, ես սա շեշտում եմ, հպարտությամբ էլ ասում եմ և առիթ է ստվել, որ խոսեմ, որովհետև ես ձեզ նկարագրեմ, միշտ լսում եք լուրերի մեջ, ամենտեղ բռնեցին տարամբերին, բայց դեռ մինչև հիմա չտեսավ մեկին բանդարգեին, գոնե բանդարգեին էլ իմանայր, որ ահա բանդարգվեց մեկը, տարամբերեցին, դրեցին, հանեցին, եւ այլն, ձանձրացանք լսելով, տնտեսության մասին խոսող չկա, տնտեսության մասին անհանգստացող չկա, այդ ամբողջ մարմինները պետք է սթափվեն, ինքը, պարոն վարչապետը ինքը շեշտեց իր կազմի, բողոքեց իր գազմից, 100% ճիշտ էր, որ երրորդ դասարանի գրություն է կամ կաշառակերությունը, ետ բերենք, որ գործը առաջ գնա, եւ այլն, իմ խոսքը չէ դա, ես լսեցի դա, Facebook էր, հեռուստատեսություն էր, եւ այլն, լսեցի դա, ուրեմն ճիշտ է ասում, չպետք է անհոգության տալ, եւ չպետք է մտածել, որ դա կարևոր չէ, այդ երբ պիտի զարգանա այդ մեքենաշինությունը, հիմա եթե 100 միլիոն դոլարի շահ չի բերում, ում է պետք 500 հազարը կամ եւ այլն, դա ճիշտ չէ, հեռատեսությունը պետք, մեր ազգը չունի հեռատեսություն, ինձանից սկսած քեզանից վերջացած Տիգրան, հեռատեսությունը ահռելի մեծ նպատակ ունի, կարող ենք ծրագրավորել, բայց հեռատես լինել ուրիշ է նշանակում, այսինքն հեռատես լինել նշանակում է անհատապես ունենք միջալոց, ես սխալ չարտահայտվեմ քեզ, անհատապես ունենք հեռատեսության այդ մեծ հնարավորությունը, եւ այդ հնարավորությունը մենք միշտ օգտագործել ենք մեր անձնական շահի համար, բայց ինձ համար հեռատեսությունը կարևոր է ազգի համար, ինձ համար հեռատեսությունը պետք է ընդհանուրի համար, ազգային շահի համար, ազգային ապահովության շահի համար, մենք ինչ էլ կասես կարդադրվի Հայաստանում, մեզ պետք է կազմակերպել սփյուռքում, դու աշխատանք տանում ես, ես տարիները քեզ հետ այս հարցով խառնված եմ ազգային իրավության զարգացնելու և մեր սփյուռքը կազմակերպել, որ ներդնեն, ներմուծում անեն ավելի շատ հայրենիք, որպես թե սփյուռքը կազմակերպի իր համար, և հայրենիքն էլ կարողանա ունենալ ներդրումների, վստահ ներդրում, և, բայց ես այս գործը հիմնելով, Տիգրան, ես այս գործը քեզ եմ խոսքս ուղում, որովհետև այս հաղորդումը քո եւ իմ մեջ է, և մեր հայրենագիստները լսելու համար, և քեզ ասեմ, շատ կարևոր է այս հիմնադրելով այս ձևի աշխատանք և այս ձևի նվիրվածություն, մենք ուղղակի հայրենիքը ուղղություն ենք տալիս բազմազարգացման, ուրեմն ես ավելի շատ բաներ ունեմ ասելու, բայց և նյութին վերադառնալով, այս հիմք դնելով մեր հայրենակիցները պետք է տեսնեն, որ ապագա են դնում ծանր արդյունաբերության, երբ որ ծանր արդյունաբերություն ես դնում, այլ ընկերությունները Հայաստանի շուրջ բոլորի արդյունաբերության մեջ են մտնում, օրինակ ապակի արտադրողը ապակիներն է արտադրում Հայաստանում, այդ ռեզինի միավորումներ եւ այլն միացման ամբողջ ինքն է արտադրում Հայաստանում, պատվեր ես տալիս, կահույքավորողը ներսի համար, եթե գրադարանային, Հայաստանի ուրիշ ընկերություն է կատարում, խոհանոցը ուրիշ ընկերություն է կատարում, այս բոլորին, կամ եւ վերաբերում է ավտոբուսի արտադրման համար, այդ ռելինգները կան, երկաթի մարմինը կա, եւ այլն, ամբողջ պատվերներ կարող ես տալ դրսում, բոլոր ընկերություններին կաշխատացնես, ահա, ոչ թե դու ես աշխատելու, այս հեռատեսությունը, այս կազմակերպել է, նույնիսկ խոսել ենք մենք Զարե Սինանյանին հետ,
նա էլ ասեց վարչապետը տեղյակ է, մեկ անգամ ինձ նամակ չի եկել, Հերակոս չի եկել, տեղյակ չի պահվել, որ այո, պարոն Կարապետյան, եմ մենք ուզում ենք անել այս, մենք անում ենք այս, մենք ենք արեցինք այս, կամ կանենք այս, եղբայր, երբ որ ներդրում եք մտածել ուզում, ներդրողների ճանապարհը բացել պետք է, միայն և միայն բյուրոկրատությունը վերացնելով է, և անմիջապես reaction իրենց պատասխան, չմտածենք հայաստանյան ձևով, հին Հայաստանը գնաց, նոր Հայաստան է եկել, նոր Հայաստանը նոր հոգեբանություն պետք է, վարչապետը շատ ասում է դրանց, բայց մեկ ծաղկով գարուն չի գա, շատ եմ լսել, և շատ տեղին է, և տրամաբանական, նույնիսկ ասել է, որ 5 միլիոն պետք է դառնանք այս ինչ թվին, դա էլ կդառնանք 10 միլիոն դեր, եթե հիմքը ճիշտ ձևով դնենք, այսինքն ազգային նվիրվածության գիտակցությունը բարձրացնենք, ոչ նյութական, նյութականը թող սփյուռքը ներդնի կամ ամերիկյան ընկերություններ, օտար ընկերություններ, այդ բոլորին օգտակար լինելու համար լսել է պետք, և աջակցել է պետք, ոչ թե մեկ անգամ ստակը ստորագրել, հո, սա քանի տարուց պետք է լինի, որ օ, սա չի լինի, սա կլինի, եղբայր իրենք են ներդրում, դուք չեք ներդրում, արեք, ուրեմն այսքան գանգատ, այսքան բողոք, այսքան արտահայտություն, ես սփյուռքի ներդրումը ես շեշտեցի, որ պարոն վարչապետ, եթե այս իմ ասած կետերը իրագործվի, նաև օգտակար կլինենք Զարես Սինանյանի աշխատանքին, ինչպես ներդրող գնա այնտեղ ներդրի, օրինակ բերեմ քեզ, երբ հեղափոխություն եղավ, այսպես ասած կամ so-called, այսպես ասած հեղափոխություն կամ իշխանափոխություն կամ թավշյա հեղափոխություն, ինչ որ կուզեք համարեք, որը որ դրական արդյունքները տեսնում ենք, բայց եւ այնպես 50% դրականը բացարձակ օգուտ չունի, բացա 100%-ի մոտենալ չեք կարող, դա աստված է միայն դրա պոզիտիվ 100%-ը, բայց գոնե 90-ի, 95-ի պետք է մոտենանք, ոչ թե 50-ով մնանք, դեր 50-ից պակաս ենք դեր շատ, անդադ և սփյուռքի ներդրումը շատ կարևոր է, իսկ դա կարող է իրականանալ միայն և միայն վստահությունը, միայն և միայն աջակցությունը, ես այս օրինակը բերում եմ ձեզ, ես վաղը միսօր կարիք ունեցա ավտոբուսներ արտադրելու, և հազարով, իմիջիայլոս ասեմ, Երևանը պետք ունի 850 ավտոբուսներից ավելի, ամբողջ Հայաստանը հավանական է 1000-ից ավելի հազարներ պետք ունի, և 120 միլիոն եվրոյի լոն են ստեղծել Եվրոպայում, որ հանգիստ վճարեն ժողովրդին սերվիս անեն և վճարեն այդ, եղբայր Հայաստանում կա, այսօր չէ, այս հիմա չեմ ասում, կարող եկող տարի արդեն արտադրությունը խեղդի, կորեացիները ասում են այս տարի կարելի արտադրվել այսքան Երևանում, ձեր գործարանում և այլ և այլ, իրենք տալիս են, ամբողջ դա տրամադրել եմ իմիջիայլոց, ինչ որ է, ուրեմն իմ հայրենակիցները սփյուռքում, որ այդքան տարված էինք, այնքան ոգևորված էինք այս հեղաշրջումով, հեղափոխումով, որը հավանականություն է բոլորիս համար էլ շունչ քաշել եղավ, որ որևէ ճշմարտության ուղղություն կունենանք դեպի, որը ունենում ենք և լինում է, սխալ չհասկանաք, բայց եւ այնպես, եթե որևէ բան լրիվ կատարյալ չէ, ինձ համար անիմաստ է, այո շատ իմաստավոր է անցյալը մակրել այլ սխալ հափշտակումներից եւ այլ եւ այլ եւ այլ, եկեք չխոսենք քաղաքականության մասին, եկեք խոսենք վստահության, իմ հայրենակիցները այստեղ ցույցեր արեցին, հպարտացան եւ այլ, շատ հաջելի է, ներդրեն, շատեր ուզեցին գնալ Հայաստան, բայց ոչ մեկը չի գնացել երևի, կամ 1-2 ընտանիք կամ 10 ընտանիք, եւ գնանք ներդրում անենք ներդրում, բայց ուր ներդրի այդ ժողովուրդը սփյուռքում, բարձ ժողովրդի համար եմ խոսում, որ ուզում են 1000 դոլար ներդրում անեն, ոչ թե նվեր, այլ ներդրում, հիմնադրամը դա հին մոդա է արդեն, մոռացեք Հայաստան հիմնադրամի մասին, այլ ներդրում, ներդրում ուր անեն, ինձ կարող եք պատասխան տալ, որ ում նույն հարցումը տրվեց իմիջիայլոց ասեմ Նիկոլ Փաշինյանին, երբ որ Ղազախստան էր ինքը, մի հատ բիզնեսմեն ոտքի կանեց, ասեց, ուզում եմ 100,000 դոլարի ներդրում անել, բայց ուր անեմ, ինչպես անեմ, կարույց չկա, կազմակերպված միջոց չկա, որ ցույց տամ Հայաստանում ուր ներդրեմ, դա էլ է պակասում Հայաստանում, ես բայց բացում եմ այս գործարանը, վաղը միսօր ավտոբուսները պիտի արտադրվեն, իմ ամբողջ ներդրումով, իմիջիայլոց ասեմ, ես Հայաստանի կառավարությունից 1 սենտ չեմ ուզում, չեմ էլ ուզել մինչև այսօր, անցյալ իշխանության, դե այսօր պարզ ճակատով կասեմ ձեզ, հպարտությամբ, եթե մեկը կարող է ապացուցել մի բան, ես այստեղ իմ
ամբողջ զենքերս վար կդնեմ եւ ասեմ հանցավորեմ, այդպեսի բան գոյություն չունի, չի էլ կարող ունենալ։ Հայրենիքս իմ համար առաջնային է, իմ հոգին է իմ հայրենիքը, իմ ողնաշարը, բոլորինս այդպես է, բայց գիտակցել պետք է, անդրադառնալ պետք է, հայրենիքը մեր ողնաշարն է, ուրիշ ոչ մեկ բան, առանց ողնաշարի մարդ չենք մենք, խոտ ենք, սփյուռքի մեջ էլ ամեն տեղ էլ, այլ ինչ որ կոչվում է, թող կոչվի, այդպես էլ։ Ուրեմն գալով այդ նպատակին ներդրման, սփյուռքի հայրը 10,000 100,000, 1,000 դոլար ներդրումներ կարելի է բաժանել արդեն ամբողջին ստակներ, այսինքն բաժանորդագրություններ։ Մարդկանց կարող ես տա տեսան, որ ահա արտադրում է բասերը, ահա Վահայի վրա վստահություն կա, ահա իր նյութականը պետք չէ, ահա այս, ահա մարդիկ կներդնեն և պատկերացում ես այդ գործարանը ինչ կլինի, կքանդի ամբողջ ռուսական, ասիական, եվրոպական ամբողջ շուկաները ամեն տեսակետով։ Հեռատեսություն է պետք, հերատեսության համար աշխատել է պետ և նվիրվածություն։ Այսքան բան հերիք է գլուխը տարա ես։ Ես կարծում եմ, որ այս հաղորդումը հազանգ պիտի լինի վարչապետի համար, որովհետև ավելի քան համոզված եմ, որ վարչապետը այսպիսի մանրամասնությունների տեղյակ չէ, հակառակը ինքը միշտ խոսում է արդյունաբերության վերականգնելու մասին, ինքը խոսում է ներդրումների մասին, անհրաժեշտության մասին, և ես կարծում եմ, որ դուք ճիշտ եք, որ խոսում եք նաև պետական ապարատի դիմադրության մասին, այդ մասին խոսում էր նաև վարչապետը։ Ես ավելի քան համոզված եմ, որ այս հաղորդումից հետո պարոն վարչապետը հատուկ ուշադրություն կդարձնի այս հարցի վրա, որովհետև ես որքան հասկանում եմ, դուք անում եք միայնակ այն, ինչ որ դեռ Հայաստանում ոչ ոք ռիսկ չի անում անգամ մոտենալ, խոսքը վերաբերում է արդյունաբերության վերականգնման գործընթացին, այն էլ ծանր արդյունաբերության տեսակետից։ Այնպես որ ես կարծում եմ, որ այստեղ մենք գործ ունենք կամ սապոտաժի հետ ներքին օղակներում, այսինքն չեն զեկուցում վարչապետին, կամ գործ ունենք թյուրիմացության հետ, որը որ պիտի պազվի։ Բայց սապոտաժ բառը մեզ վահան չստեղծենք և թաքցնենք մեր հանցանքները և մեր սխալները նաև։ Սապոտաժ կարող է լինել, պետք է մերկացվեն, բայց դա չլինի վահան, վահան, գիտենք չէ ինչ է վահան, պաշտպանվելու վահան, և որը մեզ չքողարկի մեր հանցանքներով, սխալներով։ Եկեք այդ սապոտաժը մի քիչ մեկ կողմ դնենք, պարզ է, որ կլինի, բայց եկեք ախտաճանաչում անենք և կդրենք նրանց արմատը, բայց եւ նայենք իրականությունը, դրա ետևում ինչ սխալ մեծ թաքնված ուժեր կան, որ ծուլություն է, բյուրոկրատություն է, անփորձարություն է։ Ես հարց եմ տալիս քեզ նաև, կարող ես ասել այդ ղեկավարները, որ ունենք այսօր մեր երիտասարդները, որ մեկն է իր համար, իր համար, լավ հիշիր դա, որևէ մեկ սենտ, մեկ դոլար շահ բերել կամ իրեն համար, բացի մի տեղ այնտեղ աշխատել, կարող ես ինձ օրինակ բերել, եթե որևէ մեկը իր համար որևէ շահաբեր եկամուտ, չեմ խոսում, ժուրնալիստ կարող ես լինել, շահաբերություն է, կարող ես լինել, թղթակից լինել, քո անձնական գործերն են, բերում է շահաբերություն, բայց շատերը կան, որ չունեն որևէ փորձառություն, որևէ կյանքի, աշխատանքի, եկամուտի կամ գործնեության, այս է ինձ կարևորությունը, որ անհանգստացնում է նաև այդ երիտասարդների, եթե վարչապետը կլսի և իրեն պետք ունի ինչ որ մեկը խիստ ձևով մոտենա այս հարցին և խորթական ձևով, ես պատրաստ եմ նույնիսկ այնտեղ մնալ ամիսներով և օգտակար լինել, ես պատրաստ եմ իմ նյութական ծախսերով այս գործը առաջ տանել, այսքան բան կարող է շարունակել, կներես։ Եվ մի բան էլ եմ ես ուզում ճշտել, որքան ժամանակ է, որ դուք չեք կարողանում մեքենան հանել ազատ տեսական գոտուց։ Ասեմ հիմա, նախ մեքենան պետք է ID number ունենա, identification, VIN number, ուրեմն VIN number ունենալու համար պետք է գործարանը ինքը իրավունք ունենա տալու, դա օրենքով գործ է, և դա դիմեցինք, ուղիղ մեկ տարի հետո մենք ստացանք դա, Հայաստանի կառավարությունում հիմնված, պետությունում ավելի, կառավարություն չէ երևի, երկրում ասեմ այսպես ասած, լաբորատորիա, որը ստացավ Ռուսաստանից այդ իրավունքը, իսկ Ռուսաստանը ստացավ Եվրոպայից, Շվեյցարիա է կարծեմ, Շվեյցարիա, և նա էլ ստացավ Միացյալ Նահանգներից, ուրեմն Միացյալ Նահանգները իրավունքը ուղարկեց Եվրոպա, Եվրոպան Ռուսաստանին, մեքենայի ID number տալը
փողոցը հավաքելու մի բան չէ, աշխարհով մեկ պետք է յուրահատուկ ճանաչվի եւ արձանագրվի, որ որևէ տեղ որ այդ թիվը խփեն, կարողանան իմանան, թե եւ դա իրավունքը Ռուսաստան-Ամերիկայից է գնում, Եվրոպայի միջոցով Ռուսաստան, եւ մենք ունենք դա, Certificate of Origin կոչվում է դա. Manufacturer Certificate of Origin, որ Ամերիկայում ունեմ եւ այսօր Հայաստանում էլ ունեմ, որ Manufacturer Certificate of Origin, դրսագի ես արդատում եմ, ես սերտիֆիկացիա եմ տալիս իս մեքենայի, բայց ինչու չենք կարողանում դուրս անել, պատկերացու մեկ տարի է արդեն չենք կարողանում այդ իրագործման ենթարկել, դու հարցում տվեցիր որքան ժամանակ է, առնվազն 10 ամիսից ավել է, մայիս ամսին կլինի ուղիղ 1 տարի, մայիս ամսին կլինի 1 տարի, որ մենք ստացանք manufacturer certificate, ուրեմն 1.5 տարի հետո ստացանք manufacturer certificate of origin, որը եւ մինչեւ այսօր մայիսից չեն կարողանում մեքենան հասկացնել, որ այս եղբայր certificate origin-ը մենք ենք արդա, նույնիսկ քեզ նկարագրեմ, այնպես ծխմար հարցումները, բա ինչ իմանանք, որ այստեղը արտադրվել, եղբայր, այսպես տգետ հարցում, ինչ իմանանք, դու հպարտացի, որ դու լսիր այդ ռուսական հաղորդումը, միր հերոստատեսության հաղորդումը, հունվար 13-ի բաց թողված հաղորդումը, իրենց նոր տարվա օրը. Ես պարզապես ուզում եմ ձեզ լրացնել, որ ես անում, որ այսպիսի արտադրանք կա, որը Ազիա Եվրոպայում չկա որևէ տեղ, Միր հերոստատեսության հետ կապված, պարոն Կարապետյան, ուզում եմ շտկել մի փոքր, դա միայն ռուսական հերոստանգերություն չի, դա միջպետական հերոստանգերություն է, որը հերարցակվում է բոլոր ԱՊՀ երկրներում, այսինքն խոսքը չի վերաբերում միայն Ռուսաստանի մասին։ Ես խոսակցությունս հին հոգեբանությունից է գալիս, սովետական հասը, Ռուսաստանի կառավարության համար չէ խոսքս, այլ անդեղի ընկերության, ինչպես որ դու ասեցիր, այո, համաձայն։ Այո, միջպետական։ Եվ մի էսպիսի հարց էլ, հասկանալի է, ես ուզում եմ հստակ մեր ռուսադիտողները պատկերացնեն ինչի մասին է խոսքը, որ ինչի համար է ձեզ պետք այդ ավտոմեքենան հանել ազատ տնտեսական գոտուց։ Շատ պարզ, մեր շուկան այնտեղ է, ոչ թե Երևան, Հայաստանը, խեղճ Հայաստանը մեկ հատ պետք ունի կամ երկու հատ, ինչպես որ Վիվասելն է ուզում մեկ հատ, կամ Գյումրիի մշակութային նախարարության վաճառվեց գրադարան մեկ հատ, եւ այլն, ոչ շուկան Ղազախստանն է, այդ գրադարանները ահռելի մեծ պահանջ կունենան, այնտեղ շրջաններ ունեն, որ ոչ էլ ինտերնետային սիստեմներ ունեն, ոչ էլ հիվանդանոցային, Ռուսաստանն է, Ղազախստանն է, Թուրքմենստանն է, որ կողմը գնաց, ամբողջ նույնիսկ Ուկրաինան եւ նույնիսկ Բելոռուսիան, որևէ տեղ այս բան, դեր Եվրոպա չեմ գնում։ Բայց դուք կարող եք վաճառել նրանց մեքենաները, խնդիրը շոյերի ներկայացնել, օրինակ 2-3, մենք 4 տեսակ, ասենք 5 տեսակ եւ նմուշներ ունենք տանել այնտեղ, ուրիշ է իրենք վիդեոյով տեսնեն, ուրիշ է վկա ցուցադրություն անես ցուցահանդեսում, տանես այնտեղ, ես այդտեղ տանելու եմ քշելով, ես չեմ տանելու այնտեղ 100 հազարներ ծախսեմ մեծ տրանսպորտային, երբ որ ես ունենամ լիսենսիա եւ manufacturers, ես կարող եմ հանգիստ տանել այնտեղ ցուցադրության, կարող եմ ընկերություն ուզում եմ տեսնել կամ ուս ընկերություն մի հստակեցում եւս, պարոն Կարապետյան, եթե կարելի է, ներին տանենք ցույց տանք եւ բոլորին, այս է նպատակը, որ շուգա ստեցել, եւ քանի առիթը բացեցիր, ասեմ, Հայաստանի այս նախարարություններից որևէ մեկ, ով որ ուզում է լինի, պարտավոր են նույնիսկ շուգա բացել, որ գործ ստեղծեն հայրենիքի համար, անցյալներում դու լավ գիտես, անցյալի մեղադրանքները, որ պետությունը ոչ մի բան չի անում եւ կառավարության աշխատողները գողանում են, թալանում են, բայց գործատեղ չեն ստեղծում, այս բառը լավ հիշի, գործատեղ չեն ստեղծում, գործարան չեն ստեղծում, գործատեղ որպես է ժողովուրդը աշխատի, ապրի, ստիպած փախնում է արտասահմաններ եւ այլ եւ այլն, այսօր ահա հնամցնում եմ գործատեղ, ահա տալիս եմ գործատեղ, որ ստեղծե սիրելի պետություն, կառավարություն, ստեղծին գործատեղ իմ ծախսերով, բայց քո մարդկանցով շուկայել ստեղծիր, գործատեղել ստեղծիր, չնայած կորեացիները շուկաներ ստեղծում են ավտոբուսի, բայց եւ այնպես օրինակ են բերում, ամեն ինչ պետք է, կառավարությունը պետք է աշխատի շուկա, ես մրցակից չեմ Հայաստանում, որը մեկին որ ասի, որ լավ, ոսկերիչների մեկ ասի, բա մեզ ինչի չես օգնում, կամ կոնսերվաներ արտադրողները, կամ եւ այլն, կամ նույնիսկ համակարգչ արտադրողը, որ մի քանի հատ են, դրանց համար չէ խոսքս, յունիկ գործ է սա,
Միակ գործը սա արտակարգ handling պետք է։ Եթե պետք է կստորագրեմ ամեն ինչ կառավարության, շահն էլ կբաժանեմ բոլոր մեր թոշակառուներին, միայն թոշակառուներին, իմիջալոս լավ իմացիրիա, միայն թոշակառուներին, կարիքավոր թոշական, երնամագիս մեջ գրել է իմիջալոս վարչապետին, պարոն վարչապետ, պատրաստ եմ հաջողությունների ընթացքում, նույնիսկ եթե եկամուտներ լինեն բարձր, եւ բաժանել մեր կարիքավոր թոշակառուներին հավելյալ իրենց թոշակի, կդառնան stockholder, այսպես ասած, բաժանորդագրված այդ ընկերության եղբայր, ես երկրի համար եմ անում։ Սա ուզում եմ մի քիչ արտնասնեմ, մի քիչ ցնցեմ մեր ժողովրդին։ Վերջապես, վերջ պետք է տանք անցյալին։ Նոր Հայաստան է, նոր հասկացողություններ, խնդրում եմ սիրելի երիտասարդ ղեկավարներ, ըմբռնեք եւ որթեգրեք դա։ Պարոն Ղարապետյան, խնդրեմ մի հստակեցում եւս։ Երբ դուք ասում եք մեքենան հանել տնտեսական գոտուց, սեփականատերը չի փոխվում մեքենայի։ Այդ նույն բանն է, որ դուք ձեր մեքենայով գնաք ուրիշ երկիր եւ հետ գաք։ Ես որքան ճիշտ եմ հասկանում ձեր ազատ տնտեսական գոտու օրենսդրությունը։ Որևէ խոչընդոտ չկա նրա համար, որ մեքենան գործարանից դուրս գա առանց սեփականատերին փոխելու, գնա այս երկիր կամ այն երկիր եւ հետ գա։ Ինչու՞ն է այդ դեպքում խնդիրը։ Դերես, շատ սխալ ես։ Այդ դոկումենտացիաներ պատրաստելը ամիսներ է պետք, մինչև փաստաթուղթեր պատրաստես։ Երկրորդը, նույնիսկ լավ հիշե, մեր գործատեղից այդ ատամնաբուժական տեղն է կամ մեր կամ այդ բժշկական արտադրած գործարանն է, չենք կարողանում քշելով տանել այնտեղ, որ հաճախորդ բժիշկներ են գալիս, որ տեսնեն, որ սա կարելի է անել այդպես, ոչ թե բժիշկները բերեմ իմ գործարան, այլ այդտեղ, որ մեքենան տեսնեն, որ ահա, այսինքն կարելի է հիվանդանոցի վերածել եւ այլն։ Ինչը մզա իրավունք տալն է պետք, կարող ես որևէ ձևով դնել մեքենայի վրա, որևէ ձևով տեղափոխել։ Ես օրենքն եմ ուզում հիմք դնել ազատություն մանիֆակտուրին, որ որևէ ժամ, երբ որ մեքենաները գնացին այնտեղ, Տիգրան, կարող եւ ծախվի այնտեղ, արդեն ես իրավունք ունեմ այդ դոկումենտացիաները, MSO-ները տարածել։ Հիմա կասեն, լավ, Եվրոմիություն, եղբայր, թող Հայաստանի ղեկավարությունը այդ բաժինները թող աշխատանք տանեն Եվրոմիության եւ ասել մեր ստեղծած այս օրենքը պետք է իզորու լինի, թող ես այդ բաների մեջ ոչ չեմ մտնելու, ես նկարագրում եմ պրոբլեմները, տարան այնտեղ, հաճախորդը ուզեց, հաճախորդը տարավ, այդպեսով չգնա։ Ես քեզ նկարագրեցի, եթե manufacturer plate-ը դնեմ այստեղ, New York-ը կտանեմ, ուրիշ նահանգ է, ուրիշ պետություններ են այստեղ, բոլորն էլ 50 պետություններ են 51 Ամերիկայի մեջ, բոլորն էլ ինքը իր պետությունն է, եւ կարող ես անցնել գնալ այնտեղ տանել, եթե այնտեղ էլ ծախես, դու manufacturer certificate-ը որ տաս, նա կարող է ձևակերպել motor department։ Այսինքն, պարոն Ղարապետյան, եթե այդ հանելու հնարավորությունը լիներ, երբ դուք դիմեցիք սրանից 10 ամիս առաջ, այո, ավելի, այո, մայիսին եք դիմել, փաստորեն հիմա դուք կարող եք ունենալ շարժական ատամնաբուժարան ցուցադրելու համար, որը չունեք այս պահին։ Դա ուղղակի վնաս է ձեզ։ Դա վնաս է ապագայի համար, վնաս է, քանի 1 տարիս անցավ, եղա 80-90, հետո ով պիտի այս խոստումները կատարի։ Եվ ի՞նչ է մեր իշխանությունները, միթե որևէ պատասխան չեն տալիս ձեզ։ Չեմ գիտեմ, դու քեզ հարց տուր։ Դու ես Հայաստանում ապրում, չնայած ես Հայաստանի լրիվ քաղաքացի եմ նաև, ընդրելու եւ նույնիսկ աշխատանք տանելու, ոչ ընդրվելու իհարկե, շնորհակալություն, եւ Հայաստանում աշխատանք տանելու քաղաքա, բայց դու այնտեղի իրական արմատական հայն ես, որը եղած օրվանից դու քո աշխատանքներ ունես եւ իլիգը գիտես, ծուցը գիտես, ինչպես ասում են հայերենով։ Այնպես դու պատասխանը տուր։ Շատ լավ, պարոն Ղարապետյան, մենք մեր կողմից երևի լրագրողական հետաքննության միջոցով կփորձենք բացահայտել, թե որտեղ են այն խոչընդոտները, որոնք խանգարում են արդյունաբերության զարգացմանը, բայց ես էլ եմ ուզում կրկնել, ես կարծում եմ այս հաղորդումը պետք է ահազանգ լինի հատկապես վարչապետի համար, որ այնքան մեզ ցանկալի հերանկարները, որը մենք խոսել ենք ամբողջ հեղափոխության ժամանակ, խոսքը արդյունաբերության վերականգնման եւ զարգացման մասին է, ինչ որ անհասկանալի պատճառով խոչընդոտվում են։ Եթե խոսքը գնում է օրենսդրական օրենքների բացակայության մասին, մեկ տարի է մեր խորհրդարանը աշխատում է եւ կարելի էր այսպիսի հարցերը դնել առաջնահերթությունների մեջ, որպեսզի համապատասխան
օրենսդրական ակտեր ընդունվեն։ Այո, պատասխանը տալիս ես։ Ես ուզում եմ մենք այսքանով այսօրվա հաղորդումը մենք սահմանափակենք, պարոն Կարապետյան, եթե ասելիք ունեք խնդրեմ էլի, բայց ես կարծում եմ, որ մենք գլխավոր հարցը արեցինք, մենք փաստորեն հանրայնացրեցինք պրոբլեմը, խնդիրը երևաց, ես կարծում եմ, որ շատ-շատ մեր հայրենակիցներ կզարմանան այս իրավիճակի վրա, և մենք հորդորում ենք մեր իշխանություններին հետամուտ լինել այս խնդրի լուծմանը և ընդհանրապես որպես սկզբունք ներդրումների, մանավանդ հայկական կապիտալի ներդրումների առումով, Հայաստան Սփյուռք հարաբերությունների առումով լինել շատ ավելի ուշադիր և շատ ավելի նվիրված այս հարցերին, որովհետև այո, գուցե ինչ-որ քայլեր անելու համար պետք է առաջինը անել այդ քայլերը, գուցե այդ քայլերը այնքան էլ հասկանալի չեն դեռ օրենքի իմաստով, ինչպես պետք է անել, բայց եթե կա նվիրվածություն և ցանկություն, որպիսի Հայաստանի և Սփյուռքի հարաբերությունները լավանան, որպիսի ներդրումներ լինեն, մենք օրինակ խոսում ենք տնտեսական տարվա ամփոփման մասին, պարոն Կարապետյան, և ցավոք սրտի ներդրումների առումով մեր սպասելիքները ամեն դեպս 19 թվականին չարդարացան։ Հուսանք, որ նոր 2020 թվականին այդ ներդրումները կլինեն և դուք կլինեք այն առաջնաբարտիկը, որը ցույց կտա, որ Հայաստանում կարելի է ներդրումներ անել և Հայաստանի իշխանությունները նպաստում են այդ ներդրումների զարգացմանը։ Սփյուռք հայրենիք, դա բոլոր մեր նվիրվածությունը հայրենիքի համար է, բոլոր մեր այդ ժողովրդի համար է, որ բարեկեցիկ կյանք ստացվի, և հայրենիք այնքան տեղ ունի, որ 10 միլիոն հայ էլ կտեղավորվի, բայց և այնպես դրախտի վերացել հնարավոր է հայրենիքը, այսպես կոչված եվրոպական որևէ երկրից կարող է և անցնել հայրենիքը, ամեն հնարավորություն ունի, այն որ մենք մեր ուսերի վրա այդ երիտասարդները ուղեղներ ունեն, բայց մեր մեջը այրան գնդիկներ գոյություն ունի, հինից եկած շատ, որը չի թողնում մենք հերատեսություն ունենալ, այնպես որ շնորհակալություն և մաղթում եմ հերատեսություն բոլորիս համար, և ունենանք հերատեսություն և նվիրվեր մեր հայրենիքի առաջդիմության համար։ Սիրելի բարեկամներ, մեր հաղորդումը սրանով ավարտվեց, մաղթում եմ ձեզ ամենայն բարիք և մինչև նոր հանդիպում։